Սպանություն արևելյան ճեպընթացում վիպակը համարվում է Ագաթա Քրիստի լավագույն ստեղծագործություններից մեկը։ Գլխավոր հերոսը Էրքյուլ Պուարոնը, որն իր մասնագիտական հմտությունների և ճկուն տրամաբանության շնորհիվ բացահայտում է չափազանց հետաքրքրական մի հանցագործություն։ Վեպն առաջին անգամ հրատարակվել է 1934 թվականին Մեծ Բրիտանիայում։ Դետեկտիվի թագուհի Ագաթա Քրիստի պատկերավոր սպանությունների առեղծվածները տասնամյակներ շարունակ հետապնդել են ընթերցողներին։ Նրա գրքերը հրատարակվել են ավելի քան 2 միլիարդ տպաքանակով, թարգմանվել են աշխարհի շուրջ 100 լեզուներով։ Ագաթա Քրիստին գրանցված է Գինեսի համաշխարհային ռեկորդների գրքում որպես բոլոր ժամանակների ամենավաճառված վիպագիրը։ Նա նաև աշխարհի ամենաշատ թարգմանված հեղինակն է, առաջ անցնելով Ժուլ Վերնից և Ուլյամ Շեքսպիրից։